Շիրվանզադեի պատվի համար Մարգարիտ Չեխովի բալենու այգի Ռանևսկայա, Դյուրենմաթի ծեր տիկնոջ այցը Քլերի Ցախնասյան, Սարոյանի Իմ սիրտը լեռներում Ջոնի, Շանթի հին աստվածներ Իշխանուհի, սրանք այն կերպարներն են, որոնք մարմնավորեց Վարդուհի Վարդերեսյանն ու վաստակեց հանրության սերն ու հարգանքը։ Նկարահանվել է պատվի համար Մոր սիրտը, Ճանապարհ դեպի Կրկես, Հայրի, Կարինե և այլ ֆիլմերում։ Հայաստանի ազգային ռադիոյի Ոսկե ֆոնդում ունի ավելի քան 100 ձայնագրություն։ Վարդուհի Վարդերեսյանը խաղացել է նաև Աճեմյանական բեմում։ Նա եղել է իմ կումիրը, եւ որպես կին, եւ որպես դերասանուհի, այդպիսի շրայլ ներքին ունեցող կամ այդպիսի պայծառատես, լավատես անձնավորություն ես քիչ եմ հանդիպել։ Յուրաքանչյուրս աշխատում էինք բաց չթողնել ոչ մի պահ, վայելել նրա ներկայությունը, տեսնել ինչպես է նա հարդարվում, ինչպես է բեմ մտնում, ինչպես է կուլիսներում աշխատանքը, այսինքն ընդհանուր կոլեկտիվին նա շատ-շատ էր սիրում։ Կասոնայի ծառերը կանգնած են մահանում ներկայացման մեջ, իր վարպետության փայլեց Վարդուհի Վարդերեսյանը։ Ներկայացումը սիրվեց ու գնահատվեց գյումրեցի հանդիսատեսի կողմից։ Ծառերը կանգնած են մահանում ներկայացման մեջ, խաղում էր տատիկը, և իսկապես բոլորի համար բարի տատիկ էր, թե բեմում, թե կուլիսներում, իր խորհուրդներով, շատախոս չէր, բացարձակ, շատ զուժկալ, շատ դիպուկ կարող էր մի բառ ասել, օգնել դերասանին, և իշխոտ եմ ցավում, որ մեծերը գնում են ու այդ տեղերը թափուր են մնում։ Ներկայացման ժամանակ թերություններ են լինում, տեքստեր են մոռանում։ Ես ներկայացումից հետո զգուշացնում եմ, ես տեքստը թրակտիկին Վարդուհի, ասում է, ինչու՞ չի ուշիր, ինչու՞ չի զգուշացրիր, անպայման ասա, մի վախեցի, ասում եմ, չեմ վախենում, պարզապես չէի ուզում ձեզ խանգարել։ Վարդուհի Վարդերեսյանը ստացել է բազմաթիվ պետական բարձրագույն պատվոգրեր, մրցանակներ, շնորհակալագրեր։ 1965 թվականին արժանացել է ՀԽՍՀ, 1988 թվականին ԽՍՀՄ ժողովրդական արտիստի կոչմանը։ 1995 թվականին պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Մովսես Խորենացի մեդալով, 2001 թվականին Երևանի պատվավոր քաղաքացու կոչումով, 2013 թվականին Սուրբ Մեսրոպ Մաշտոցի շքանշանով։ Նույն թվականին դերասանուհին արժանացել է նաև Գյումրու պատվավոր քաղաքացու կոչմանը։ Պակասեց եւս մեկ անձնավորություն, մի կին, մի մայր, որը մայրաբար էր վերաբերվում Գյումրիին եւ գյումրեցիներին, հատկապես թատերական բնակավարի։ Եվ հիշում եմ, ես նրա տանը մի քանի անգամ հյուրընկալվել եմ, ապշելու բան է, թե ինչպես ինքը կարող էր մարդուն ընդունել եւ ճանապարել, դա բացառիկ տաղանդ էր, իր տաղանդի, բեմական տաղանդի հետ մեկտեղ նաև ունել մարդ սիրելու տաղանդ, հյուրասիրելու։ Նա անզուգական դերասան էր, բեմում անփոխարինելի կին էր կյանքում ու հավատարիմ ընկեր շրջապատում։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանիսյան, այսօր։